Բարև ձեզ, TV9-ի եթերում ենթատեքստ հաղորդումն է և մեր հյուրն այսօր Ծառուկյան դաշինքի պատգամավոր Գևորգ Պետրոսյանն է, շատ շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Մենք գնում ենք ընտրությունների հին ընտրակարգով, նոր իրավիճակով։ Ինչպեսի ազգային ժողով եք կանխատեսում։ Հին ընտրակարգ հասկացություն գոյություն չունի, կա գործող ընտրական օրենսգիրք, որի շրջանակներում պետք է ծավալվի և ընտրարշավը, այսինքն քարոզարշավը և բուն ընտրությունները։ Մեծ հաշվով դա մեզ համար խնդիր չէ, քանի որ մենք մեղմասած չենք կաղում ոչ համամասնական ցուցակի, ոչ վարկանիշային ցուցակի առումով, այսինքն մենք Հայաստանի Հանրապետության տարածքներում բոլոր տեղերում ունենք մարդիկ, ովքեր իսկապես վայելում են հանրության հարգանքը, վստահությունը, և նրանք կարող են իրենց մասնակցության պատիվ բերել մեր կուսակցությանը, ունենալ ժողովրդական վստահության քվե, և այդ ամենիչից հետո բոլորս միասին անցնենք մեր պետականաշինության գործի շարունակությանը։ Սկզբում հայտարարվեց, որ մեր երկրում օլիգարխներ չկան, իսկ հետո գործարարները կոչվեցին սեփականատերեր։ Այսպիսով ապահովվեց նրանց անարգել մուտքը ազգային ժողով։ Չեք կարծում, որ ամեն դեպքում ազգային ժողովում պիտի լինեն պրոֆեսիոնալներ։ Իհարկե, ցանկացած մարմնի գործունեության հաջողությունը մեծապես կախված է այդ մարմնի կազմը համալրող մարդկանցից։ Անշուշտ այդպես է նաև ազգային ժողովի պարագայում, բայց եթե մենք փորձենք տարածական մեկնաբանության ենթարկել պրոֆեսիոնալ հասկացությունը, ապա տրամաբանորեն ստացվում է, որ ազգային ժողովը պետք է բաղկացած լինի միայն տնտեսագետներից և իրավաբաներից, բայց սրանով, նաև քաղաքագետներ, բայց սրանով մենք կսահմանափակենք այլ մասնագիտություն ունեցող անձանց ողջամիտ հավակնության իրավունքը մասնակցել պետության գործերի կառավարմանը որպես օրենսդիր։ Այսինքն պարտադիր չէ, որ անպայման ազգային ժողովը համարարված լինի որոշակի մասնագետներից, ամենակարևոր այն է, որ ազգային ժողովը համարարված լինի այնպիսի պատգամավորներով, ովքեր իսկապես հոգ լինեն ժողովրդի ներկայով, պետության ապագայով և իրենց անձնական հավակնությունները վերջը դասեն հասարակական պետական հանրային շահերից։ Ես երբեք այն կարծիքին չեմ եղել, որ անձի սեփականություն ունենալու կամ չունենալու հանգամանքը պետք է ինքնին հիմք ընդունել այդ անձի այլ իրավունքները սահմանափակելու համար։ Ասենք, եթե որևէ մեկը խոշոր սեփականատեր է, ապա դա չպետք է հիմք ընդունել ինքնին նրա մուտքը քաղաքական պաշտոններ, այդ թվում նաև ազգային ժողովի պատգամավորի կարգավիճակ արգելելու համար։ Օլիգարխ և սեփականատեր հասկացությունները ընդհանրություններ ունենալով հանդերձ ունեն մի գլխավոր տարբերություն, որ օլիգարխը իմ իմացությամբ դա այն սեփականատերն է, ով որ հայտնվում է պետական ապարատ իր պետաիրավական կարգավիճակը սեփական բիզնեսին ծառայեցնելու համար։ Եթե մենք այս ձևաչափն ենք գծում, ապա արդեն պետք է կոնկրետացնել, ովքեր ժամանակին ում նկատի ունեին օլիգարխ ասելով և ովքեր հիմա ում են դուրս հանում այդ ցուցակից։ Տեսեք, դժվար է գտնել պատգամավոր, ում աշխատանքային գործունեությունը բացառապես սահմանվում է ազգային ժողովով։ Այսինքն, տեսեք, պատգամավորների մեջ կան դասախոսներ, կան գիտական գործունեությամբ զբաղվողներ, կան անձինք, ովքեր ունեն սեփականություն և իրենց սեփականությունը հանձնել հավատարմագրային կառավարման։ Այսինքն, դժվար է ասել, որ եթե այսինչ այսինչանը ամբողջ օրը գտնվելու է ազգային ժողովում, ապա մեխանիկորեն հենց միայն այդ փաստի ուժով նրա պատգամավորական գործունեությունը ավելի արգասաբեր է և հուսադրող, քան այն անձինք, ովքեր կարող են իրենց ժամանակի մի մասը տնօրինել նաև ազգային ժողովի դարպասներից դուրս, բայց իրականում նրանք նպաստ ունենան մեր ժողովրդի բարեկեցության ամրապնդման, մեր պետականաշինության, մեր երկրի իրավակարգը ամրապնդելու հարցերում։ Ընտրություններին պատրաստվելու քարոզարշավին հատկացված ժամանակը նվազագույն է աշխարհի մասշտաբով։ Ինչպես եք նախատեսում կազմակերպել աշխատանքները։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը երբեք փորձ չի արել վերխոյանալ քաղաքական այլ ուժերին հեղինակազրկելու հաշվին։ Այսօր քաղաքական առանձին գործիչներ, ովքեր գուցե միայն իրենք են այդ մասին այդ կարծիքին, որ իրենք քաղաքական գործիչ են, բայց առիթը բաց չեն թողնում իրենց երևելիությունը ցուցադրել այլոց հետևից ցեղ շպրտելու, մարդկանց անվանարկելու, քաղաքական ուժերի հետ տարբեր հավանական և անհավանական մեղադրանքներ կապելու։ Մենք իսպառ դուրս ենք մղել այդ գործելավոճը մեր վարկագծից։ Մեր խնդիրը հանրության դատին հանձնել մեր ծրագիրը, իսկ Բարգավաճ Հայաստան կուսակցության ծրագիրը շատ շուտով, երևի մի քանի օրից արդեն իսկ հանձնվի հանրության դատին։ Այստեղ պարզապես խնդիրն այն է, որ քանի որ քարոզարշավը պաշտոնապես մեկնարկելու է նոյեմբերի 26-ից, մենք չենք կարող այդ ծրագիրը քարոզել մինչ այդ, այսինքն պաշտոնական քարոզություն իրականացնել չենք կարող, բայց ծրագիրը կլինի։ Մենք շատ ուրախ կլինենք, որ մեր ազգաբնակցությունը ոչ թե ընտրություն կատարի սևի ու սպիտակի, հեղափոխականի ու հակահեղափոխականի, դրանք հավատացեք արդեն իսկ անցնող
ճշմարտություն են, արդեն իսկ սպառողական արժեքը լրիվ չպահպանած ճշմարտություն են, այլ ծրագրերի միջև ընտրություն կատարի, հետևելով նաև տվյալ քաղաքական ուժի հետագծին։ Ինչ խոսք, համաձայն եմ ձեզ հետ այն հարցում, որ ընտրապայքարը, այսինքն նկատի ունեմ նախընտրական քարոզարշավը շատ սուղ ժամկետներում պետք է իրականացվի, դա որևէ մեկի մեղքը չէ, դա սահմանված է գործող օրենսդրությամբ, այստեղ արդեն ռիսկային գործոն կա սկսնակ քաղաքական ուժերի համար, եւ ես կոչ կանեի բոլոր քաղաքական ուժերին մի կողմ նետել նեղ ամբիցիաները, կուսակցական, չգիտեմ, այդ քաղաքական համոզմունքների, այլ հիմնականում իրենց քարոզարշավը ծավալել իրենց ծրագրերի մասով։ Մենք չենք պատրաստվում որևէ մեկին վարկաբեկել, որևէ մեկին անվանարկել, որևէ մեկին անհարկի վիրավորել, նեղացնել։ Մենք քարոզարշավին մասնակցելու ենք մաքուր, ներկայացնելու ենք հանրությանը մեր ծրագրերը, խնդրեմ թող ժողովուրդը ընտրություն կատարի, ում է հավատում, ում ծրագրերն են իրատեսական, խելամիտ և ներկա պայմաններում ողջամտորեն իրականանալի։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ 350 000 աշխատող իր ուսերին է գրում 850 000 նպաստառուի բեռը։ Այս հայտարարությունը տարարակարծությունների առիթ դարձավ սոցցանցերում։ Ձեր կարծիքով գործազրկության և աղքատության այսօրվա ցուցանիշի պատճառը ո՞րն է։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի կողքին շրջում են տարբեր մարդիկ, ովքեր հավանաբար ավելի կոմպետենտ են, իրավասու են մեկնաբանել իրենց ղեկավարի հայտարարությունները։ Եթե համարենք, որ այդ արտահայտությունը ինչպես պետք է գնահատել հայ ժողովրդի հետ կապակցված, մեր ժողովուրդը աշխատասեր ժողովուրդ է։ Իհարկե կան մարդիկ, ովքեր չարամտորեն չեն աշխատում, խուսափում են հանրօգուտ աշխատանքից, բայց ես հակված չեմ կարծել, որ եթե ժողովրդի մի հատված, որ իսկապես նրան առաջարկվի արժանավայել աշխատանք, որով ինքը հնարավորություն ունենա հոգալ իր և իր ընտանիքի անդամների արժանապատիվ գոյությունը, նա հրաժարվի դրանից։ Եթե այսօր կա, ասենք, 55,000 դրամ նվազագույն աշխատավարձով աշխատանք, բայց մարդը հասկանալով, որ այդ 55,000 դրամը ստանալով ինքը պետք է դրա կեսը առնվազն ծախսի որպես ճանապարհածախս, ընդմիջման գումար և հրաժարվում է, ես այստեղ հիմնավոր և ծանրակշիռ մեղադրանք չեմ կարող ներկայացնել այդպիսի մարդկանց նկատմամբ։ Նախկին և ավելի նախկին իշխանությունները մի մեծ սխալ գործեցին հայ ժողովրդի գոյապահպանման գործում։ Նրանք աշխատավորի հոգեբանությունից մարդկանց տեղափոխեցին նպաստառուի հոգեբանության։ Այ ժամանակակից գործող և նաև ապագա կառավարությունը պետք է հոգ տանի այս ուղղությամբ, որ մարդկանց միջից նորից եմ կրկնում, հանի այդ նպաստառուի հոգեբանությունը, նորից նրանց մեջ վերատեղադրի արմատավորի, սերմանի, աշխատավորի հոգեբանությունը։ Դուք ասում եք, որ պետությունը պիտի ստեղծի աշխատատեղեր, պարոն Փաշինյանն ասում է, որ մարդը ինքը իր համար աշխատատեղ պիտի ստեղծի, որն է ավելի իրատեսական, ավելի գործուն լուծում։ Աշխատատեղ հնարավոր չէ ստեղծել առանց միջավայրի, կամ ինչ անշանակում միջավայր ստեղծել։ Կոռուպցիան բացարձակապես կապ չունի դրա հետ։ Եթե իսկապես կառավարությունը հետամոտ լինի գործարաններ կառուցելու, արտադրություն կազմակերպելու, տեսեք, մեր կուսակցության ծրագրում կարևոր տեղ է զբաղեցնում այդ արտադրական տնտեսություն ունենալու հատվածը։ Այո, մենք պետք է չանտեսենք և տուրիզմը, և սպասարկումների ոլորտը, բայց մենք պետք է ի վերջո վերականգնենք արտադրող երկրի մեր համբավը, մեր իրական դերը։ Եթե մենք չունեցանք արտադրություն, ապա հավատացեք, մնացած խողովակներով սնվելը այնուամենայնիվ դժվար կլինի մեզ համար։ Լավ, և իմ վերջին հարցը։ Հեղափոխության հաղթանակից հետո տարբեր սոցիալական խմբեր սկսեցին ներկայացնել պահանջներ, հատկապես կրոնական փոքրամասնությունները, սեռական փոքրամասնությունները, նշելով, որ իրենք էլ մաս են կազմել հաղթանակի, մասնակցել են հեղափոխությանը, և հիմա սկսեցին պահանջել, որ զբաղվի իշխանությունը իրենց իրավունքների պաշտպանությամբ։ Արդյոք խնդիրն այն չէ, որ ի սկզբանե սահմանված չի եղել հեղափոխության առաջնորդի վերաբերմունքը այս սոցիալական խմբերի նկատմամբ, և հիմա, որպես ազգային ժողովի ընտրություններին մասնակցելու հայտ ներկայացրած քաղաքական ուժ, ճիշտ չի լինի, որ դուք բարձրացնեք եք սեռական, կրոնական և այլ փոքրամասնությունների նկատմամբ ձեր վերաբերմունքը։ Տեսեք, մենք սոցիալական տարբեր շերտերին խոստանում ենք այն ամենաառաջինը, ինչը ամրագրված է մեր հոգեկերտվածքում, ինչը ամրագրված է մեր երկրի հիմնական օրենքով։ Այդպիսի դժգոհություն են հայտնում նաև ոչ ավանդական կրոնական, նկատի ունեմ հայ առաքելական եկեղեցուց շեղվող կրոնական ուղղությունները, բայց Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ հստակ արձանագրված է, որ
Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է այ առաքելական եկեղեցու բացառիկ դերակատարությունը հայ ժողովրդի հոգևոր կյանքում, պետականաշինության մեջ։ Մենք որևէ մեկին չենք պատժում դրա համար, մենք չենք սահմանափակում նրանց իրավունքները, բայց սահմանադրության մեջ այդ նույն ժողովուրդը քվեարկել է այդ սահմանադրության օգտին, որտեղ ճանաչվում է հայ առաքելական եկեղեցու բացառիկ դերակատարությունը, նորից եմ կրկնում, հայ ժողովրդի հոգևոր կյանքի պահպանման, ընդհանրապես մեր պետականաշինության, մեր երկրի գոյության գոյապահպանման գործում։ Նույնը գանք այսպես կոչված սեռական փոքրամասնություններին։ Մենք ունենք այսօր ժողովրդագրական ողբալի իրավիճակ, մենք ունենք սահմանների պաշտպանության խնդիր, մենք չունենք այնքան բյուջե, որ կարողանանք վարձկանների բանակ պահել, և մեր սահմանները պահպանում են մեր երեխաները։ Պատկերացնում եք, որ մենք խրախուսենք համասեռամոլությունը, թույլ տանք ազատություն նրանց, թույլ տանք, որ երկու համասեռամոլ որդեգրեն մի երեխայի, դա ինչ պետք է մեծանա այդ երեխան։ Եվ ի վերջո Հայաստանի Հանրապետությունը ընդհանրապես չպետք է անտեսի իր ազգաբնակության հիմնական մասի, որ Հայաստանը, գիտեք, 90%-ով հայերով է բնակեցված, մեր ազգային սովորույթները, մեր հոգեկերտվածքը, մեր մտածողությունը, ինչ է նշանակում մարդու իրավունք, այդ մարդու իրավունքից էլ պետք է Հայաստանում օգտվել չափավոր, այնքանով, որքանով դա չի սպառնում մեր ազգային անվտանգությանը։ Սկսենք նրանից, որ բոլորս էլ հեղափոխությանը մասնակցել ենք սեփական համոզմունքների ձեռնելով, բայց դա չի նշանակում, որ եթե մենք մասնակցել ենք հեղափոխությանը, մեր այլ հավակնությունները պետք է փաթաթենք հեղափոխության արդյունքի պարանոցին։ Լավ են արել, եթե մասնակցել են, բայց դա չի նշանակում, որ պետք է մենք խաչ քաշենք մեր ավանդական ընտանիքների վրա։ Ի վերջո ես ազգին երկու բան ա պահում, առաջին հայրենի հողը, մեկ էլ ավանդական ընտանիքը, ինչ հետել են ուզում տանեն, բայց ինչի համար մեր զինվորը գնա սահման, չունի արդեն սահման գնալու շարժարիտ։ Ես երբեք չեմ քարոզել բռնություն, թշնամանք, պարզապես պետք է ունենալ այնպիսի օրենսդրություն, որը կանխարգելի նրանց գաղափարախոսության տարածումը։ Ի վերջո, եթե մենք ընդունում ենք, որ նրանք փոքրամասնություն են, այսինքն դա ազգի մեծամասնությունը չէ, չտա Աստված, որ դա դառնա մեր ազգի մեծամասնությունը, ուրեմն մենք բոլորս կարող ենք գնալ և ինքնահուղարկավորվել։ Շնորհակալ եմ շատ։ Ես էլ եմ շնորհակալ։ Մեր հյուրներ Սարուկյան Դաշինքի պատգամավոր Գևորգ Պետրոսյանը։